Առաջին բերքը պարոն նախարար, այսօր հավաքվեց։ Բերքը դեռ չհավաքած մթերման մասին են մտածում։ Գյուղնախարարը ֆերմերներին ներկայացրեց պետական աջակցության նոր ծրագրերը. 5% սուբսիդավորվող վարկեր, 2% վարկային միջոցներ, կաթիլային ոռոգման անցնելու համար։ Իգնատի Առաքելյանը գյուղացիներին ներկայացրեց նաև նոր պիլոտային ծրագիրը, որով կլուծեն պտուղ բանջարեղենի մթերման խնդիրն ու պարտքեր չեն կուտակվի։ Մթերողին ասում են կգնաս գյուղացու հետ պայմանագիր կկնքես։ Պայմանագրի ձևն էլ լինի տալիս ենք իրան։ Բերքը կառնես, գինը կնշես, մենք էլ փողը կփոխանցենք գյուղացուն։ Այսինքն փողը չենք տալի գործարանին։ Հող օգտագործողների համար դժվար է նաև ոռոգման կազմակերպումը։ Տարին չորային է մարզում խնայողական ռեժիմի են անցել։ Կառավարությունում քննարկում են սելավ մաստարա ջրամբարի կառուցման տարբերակը։ Այս համայնքի խնդրի լուծումը դա սելավ մաստարայի ջրամբարն է, որը հիմա ուսումնասիրությունների փուլն է անցնում։ Ուսումնասիրություններից հետո պարզ կլինի տնտեսապես արդյոք արդյունավետ է նման ջրամբար կառուցելը, թե ոչ։ Գյուղնախարարությունը բանակցում է վերամշակող ընկերությունների հետ մթերումն ավելի շուտ սկսելու համար, այլապես ջրի սակավությունն ու բարձր ջերմաստիճանը կարող են վնասել բերքը։ Վիտալի Գրիգորյան, ժամը լրատվական։